Սա հետևանք է Հայաստանի Հանրապետության դեֆակտո իշխանությունների քաղաքականության ու ասածս ոչ թե այլաբանություն, այլ ուղիղ իմաստով ես նույնիսկ կարող եմ պատերազմից չսկսել, այսինքն պատերազմը դիտավորել, տանել պարտության եւ այլն, ավելի թարմ օրինակներից կարող եմ գալ, սկսած Արցախից զինված ուժերի ձանրզին տեխնիկայի դուրսբերումը եւ վերջացրած այն բարբաջանքով, որ վերջերս իրենք տարածում էին, թե իբր պետք է ամեն ինչ անել, որ Ստեփանակերտն ու Բաքուն ուղիղ երկխոս են, կհիշեք դա, եւ իրենց սպասարկող գրչակներն էլ այդպես քարոզում էին, որ այ տեսեք, մենք սուբյեկտայնությունն ենք մեծացնում, հեսա այդ վիճակը։ Հիմա այդ է Ստեփանակերտն ու Բաքուն ռուսների միջնորդությամբ ուղիղ բանակցում են։ Սա բանակցության ձև է, ուղղակի մի կողմը այդ բանակցությունների սեղանին դնում է իր ուժը, իսկ մյուս կողմը դա չունի։